ընդուն փոխվել է Գևոր Գորգիսյան համեցեք Շնորհակալություն պարոն Փաշինյան քիչ առաջ գործընկերոջս Գուրգեն Բաղդասարյանի հարցին պատասխանելիս նշեցիք որ օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում գլխավոր շտաբի պետը ձեզ սխալ ինֆորմացիա է տվել սխալ բան է զեկուցել դուք եթե չեմ սխալվում այդ ժամանակ ունեիք երկու խորհրդական երկուսն էլ բավականին փորձով անվտանգության ոլորտի ուզում հասկանալ արդյոք իրենց հետ քննարկվել է գլխավոր շտաբի պետի զեկույցը եւ ինչ են ձեզ խորհուրդ տվել ձեր խորհրդականները թողել են որ ձեզ խափեն թե իրենք էլ են աջակցել գլխավոր շտաբի պետի զեկույցին շնորհակալում հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը այդ թեմայով մենք քննարկումներ ունեցել ենք ժամանակին եւ երեք էլ անվտանգության խորհրդի նիստում եղել է քննարկում եւ այդ ժամանակ իմ գլխավոր խորհրդական հիմա պաշտպանության նախարար Վաղարշակ Խարությունյանը արտահայտել է իր դիրքորոշումները դրանք գաղտնագրված տեղեկություններ են մենք քննարկենք նպատակահարմարությունը նաեւ այդ տեղեկատվությունը գաղտնազերծելու եթե տեսնենք որ դրանից Հայաստանի պետական շահերը չեն տուժում և ձեզ նաև հանրության ներկայացնել։ Արձագանք։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ինչու եմ կարևորում այս հարցը, որովհետև այո, ձեր խորհրդականները այսօր նրանցից մեկը մեր պաշտպանության նախարարն է, մյուսը գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալը, վերջերս նշանակվեց, և հետաքրքիր է իմանալ, նրանք այդ պահից սկսած ձեզ ինչ խորհուրդներ են տվել, և եթե նրանք նույնպես սխալ զեկույցի կողմնակից են եղել, ապա ինչու են նրանք նշանակվել այս կարևոր պաշտոններին եթե նրանք դեմ են արտահայտվել ապա ինչու դուք չեք լսել ձեր խորհրդականներին եւ այստեղ երկու տարբերակ կա կամ ձեր խորհրդականները թույլ են տվել որ ձեզ խափեն կամ ձեր խորհրդականները ձեզ խորհուրդ են տվել եւ դուք չեք լսել ու գնացել եք արկածախնդրության ուզում եմ հասկանալ սրանցից ո՞րն է տեղի ունեցել շնորհակալ ես կարող եմ ձեզ գաղտնիք բացել Եվ ասել, որ իմ երկու խորհրդականներն էլ պատերազմի ընթացքում ինձ խորհուրդ են տվել իրականացնել շատ կտրուկ պաշտոնանկություններ և ես չեմ էլ կարող ասել, որ ափսոսում եմ, որ չեմ հետևել այդ խորհրդին, որովհետև պատերազմական այդ իրավիճակում կտրուկ պաշտոնանկություններ անելը ես չգիտեմ, թե արդյոք կփոխեր իրավիճակը, որովհետև հայտնի ասացված կա ռուսական Եվ ես վստահ չեմ, որ նոր նշանակված պաշտոնյաները այդ խելահեղ իրավիճակում կհասցնեին իրավիճակը առնել տիրապետության տակ։ Ես առաջին անգամ եմ ասում, բայց իմ երկու խորհրդականներն էլ ինձ խորհուրդ են տվել զինված ուժերում, դեռևս պատերազմի ընթացքում իրականացնել կտրուկ պաշտոնանկություններ, բայց ես այդ իրավիճակում հնարավոր չեմ համարել դա, ես չգիտեմ և անկեղծ ասած չեմ էլ կարող ասել, որ զղջում եմ, որովհետև գրեթե վստահ եմ, որ այո դա կարելի էր դա անել, բայց նոր նշանակվածները ուղղակի կհայտնվեին մի հեղեղի մեջ, որը մեծ հավանականությամբ չէին տիրապետի, բայց պետք է ասեմ, որ երկու խորհրդականները շատ կոնկրետ պաշտոնանկությունների առաջարկով հանդես են եկել, շնորհակալ եմ Armen Khachatryan